Մի մասը ժամանակին պաշտոններ ստացան, գնացին ու մոռացան, որ իրանք քաղաքասարակությունից են կամ իրավապաշտպան ոլորտներից են, այն ինչ որ կամ մանդատ ստացան, հա։ Մանդատ ստացան եւ մանդատի արդյունքում նաեւ բենեֆիտներ ստացան, աշխատավարձ ստացան, պրեմիաներ ստացան, վարկերով կամ ոչ առանց վարկերի տներ, մեքենաներ, դաչաներ, այն ինչը երբեք չէին ունեցել, հանկարծ դրան այդ վայելքներին, պետության հաշվին վոյաժներ անելու հնարավորություններ ստացան, այսինքն չեղած դե պատից կախ տեսած վիճակը այդ մեկ։ Մյուս կատեգորիան քաղաքասարակության, որ մնացին ներսում տևական ժամանակ եւ մինչեւ հիմա էլ շատ շատերը ասում են դե այս ինչ մարդիկ մեր ընկերներն են, այսինքն իրանք ընկերությունը, անձնական, անհատական հարաբերությունները ավելի բարձր դասեցին, քան պետական շահը։ Ես իսկապես չեմ հասկանում, որտեւ ես էլ ունեմ այնտեղ ընկերներ ու ես, նու եթե իրանք խնդիրներ ունենան անձնական բնույթի, հիվանդանան, չգիտեմ, քրեակատարողական հիմնարկում հայտնվեն, ես անպայման այդ հետամուտ կլինեմ այդ հարցում, բայց պետականաքանդ գործունեությանը սատարել ու լռել ու չխոսել, որտեվ շատ դեպքերում չխոսելն է նաև սատարում նշանակում։ Այս դեպքում այդ լռությունը հենց դավաճանության գործողության շարունակությունն է։